Ես Վանաձորից եմ, հունվարի 7-ին ոստիկանությունը շատ մեծ զորք հարձակվեցին իմ տղայիս վրա, Անդրանիկ Առաքելյանի, դաժան օրեն ծեծում էին իմ աչքի առաջ, կապեցին ոտնին ու ձեռները, մի հատ է կանդալ գցեցին նորից հետևը, գցեց գետինը, քացեկով, քացեկով գլխին ու հարվածում էին զենքով, զենքի կոտով գլխին, գլխին ու գլխին։ Է մեկը նստել էր հետևը, ու սես ծեծում են, է մեջքը բացել էր, ու սես քացեկով ու քացեկով, սպանելու նպատակով իմ երեխին ծեծում էին։ Այդ իան քաշ տալով, այդ զորքը, մի քանիսի դեմքն եմ հիշում, այն մնացածի դեմքը չեմ հիշում։ Ինձ բռնեցին, գցին գետին քաշ տալով, չէ, մեր հարևանի տանը։ Ինձ գցեցին գետին, քաշ տալով, հանեցին դուրս, որ ես չտենամ այդքան բանը, էն մի ոստիկանի ձեռը գրանատ էր, մտավ ներս, որ իմ երեխեն անգիտակցաբար պառկած, չգիտեմ, ուշքն ա անցած, չի զարթնում, խփում են, խփում են երեխի գլխին, չի զարթնում, ես ասի սպանել են արդեն, ու ես ճչում եմ, գոռում եմ, գրանատը ձեռին, դանակներ կա, մտավ երեխին, որ այդ մատնահետքեր թողան, այտենց ինքը անգիտակցաբար պառկած, ու տենց ինձ քաշելով տարել են դուրս։ Հիմա որտեղ ա ձեր տղան։ Հիմի Արտիկի քրեակատարական հիմնարկում են տարել, ջարդած, փշրած, ոչ մի օգնություն չեն ցուցաբերել իմ տղայիս։ Ուզում են սուտ ցուցմունքով դատեն։ Իմ երեխեները անդադ բռնում, տանում են, սուտ ցուցմունքով դատում են։ 6 ամիս, 4 ամիս պահում են։ Բերում են, էլի բրախում են, գրաֆ էին ուզում։ Գրաֆ էին մուծում, էլի բրախում են, էլի բռնում տանում են։ Ռես չէր անում, տանից դուրս գար։ Բռնում տանում են, որ գողությունները իմ տղայիս ասել են, այսքան, այսքան ինչ կա, կապած էլի ման արուն, սաղ գլուխը արուն, երեխի գողտված արուն, երեխեն չի ուշքի գալը մտեց, էլի ծեծե ու ծեծել են, իրանք է պարապած բուղա ամեկը, ծեծել են ու գիտես ինչքան զոր ամեկը հերթով ծեծել են երեխին, ջուրը լցել են, ուշքի են բերել, Մովսիսյան Սվետլանն ա իմ անունը, ջուրը լցել են, հա, չէ, ցուցմունք տա, ցուցմունքով իրան, երեխին, իրանց գրած ցուցմունքով դատեն, երեխին համաձայն չի, ծեծել են։ Ցուցմունքին միջին ինչ ասես սարքել են գլխի։ Այդ ոստիկանները, որ ինձ գցին գետին քաշ տվին, ինձ ասում է, տղիդ գլխին սարքելու եմ, ինչ կա վրին եմ կոտրելու, մոռացի որ տղա ունես, ասում է, թողատ եմ ցմա գաղութım։ Ես մենակ մի քանիսի դեմքը կհիշեմ, բայց այն մնացած այդքանի դեմքը չեմ հիշում։ Այսինքն, չէ, չէ, ոչ մի բան, ոչ մի բան։ Մենակ մենք փաստաբան ենք, մի հատ փաստաբան ենք բռնել, փաստաբանը ինչ որ բան ա, ինչ որ, հələ նոր ա, էլի, հələ տոշնի չգիտեմ ոչ մի բան հələ։ Կարինե ա անունը, ազգանունը մոռացել եմ։ Հա, հա, Կարինե անունը։ Շնորհակալություն։ Հա, ես ուզում եմ ասեմ, որ իմ երեխի վիճակը հիմա լավ չի, այնտեղ գլուխը պտտվում ա երեխիս, իմ տղայիս։ Ուզում եմ ասեմ, որ ոչ մի օգնություն չեն ցուցաբերում։